հերաշք նենք իմ տող ուղարկած պարքևնը, պահալինում մտացում եմ ոնց պիտի իրան հակցնեմ, խնամեմ, բավականին երկար ժամանակ անցեց։ Անցած ժամանակը չափում է որդու ծննդի հետ, առաջնեկն ու Մանուկյանների միակ որդին, շարքային Լևոն Արայի Մանուկյանը։ 1 տարի 8 ամսվա ծառայող էր Մատաղիսում, երբ սկսվեց պատերազմը։ Լավ ծառայության համար ստացած շնորհակալագրերի կողքին հետո պիտի ավելանային հետմահու տրված մեդալները։ Մեկը մեկից ծանր օրերը մի քիչ թեթևացան, երբ բարի լուրը ստացան, փոքրիկներ են ունենալու։ Ընտանեկան ծանր զրույցներից, խորհրդանշական երազից հետո էին միայն ամուսինները կայացրել իրենց կյանքի համար ծանր, բայց լուսավոր որոշումը՝ երեխա ունենալ, օգտվելով պետության ընձեռած վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով մատուցվող ծառայություններից անվճար օգտվելու հնարավորությունից։ Դեր ամիսներ առաջ լուրերը Մանուկյանների այդ բարի լուրով կիսվել էր։ Խառնվել է իր, էլի չես։ Բայց չես էր պատկերացնում այդ նոր այդ ծնունդը, ասենք նոր այդ ճիչը, մանկան, ասենք այդքան տարի հետո։ 46 տարեկան։ Ցավոք, փոքրիկներից մեկը կյանքի համար պայքարում հանձնվեց։ Մայրը կովիդ դրական, հիվանդ, թոքաբորբով ընդունվեց մեզ մոտ։ Ծնվեցին բալիկները, երկուսն էլ աղջիկ։ Ցավոք, երկրորդին չհաջողվեց փրկել, որովհետև վիճակը բավականին ծանր էր, շատ կար ժամանակ ապրեց, մինչև 24 ժամը մահացավ։ Այս մեր հրաշք բալիկը ապրեց, մենք պայքարեցինք, բավականին երկար ծանր ճանապարհ անցանք, և այսօր 57 օրեկան, կիլոյի 900 գրամ քաշով բալիկը դուրս է գրվում տուն։ Արդեն 2 ամիսա սպասում էին, այս պահին հավատացեք, սենց չգիտեմ ինձ բան վիճակա, ինձ որ 22 տարի ես վերադարձել եմ անցյալ, որ 20 տարեկանում գրկեցին փոքրիկին, և նույն այդ տպավորությունն եմ ուզգում։ Մողծիկ։ Լևոնի փոքրիկ քույրը Լեոնան դեռ տուն չհասած բարձրացրել է տան ջերմաստիճանը, փոխել խոսակցությունների թեման։ Շատ սպասված երեխա, շատ ահավոր, շատ սպասված, կյանքներից մեջ մի բան կփոխվի արդեն։ Տունս լցվեց, փորձեմ, որ այս բալիկով սփոփեմ։ Այո, պայքարեց իմ բալիկը ապրելու համար ու ապրեց, որպեսզի մենք ապրենք։ Մայրը, հայրը, քույրը, հարազատները, հիվանդանոցի բուժանձնակազմը, բոլորի ժպիտները թաց են, բայց լայն, ցանկությունը մեկը, խորհրդանշական աղավնիները բերեն ցանկալի խաղաղությունը։ Իննամ Կրչյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։